Внимание, марш! Все, левора арачинен. Вошмек чикар мы. Ой, арай шустрик. Ай шустри, ара. Арай сича катар в махпер. Тарнуменг тиезер, гнац. Հայ ձեր է դամատարիկայ է, այսօր մենք խաղում ենք Mordor Roleplay 3-րդ սերվերում ու ոնց որ տենում եք մենք արդեն այսպես բանակային ֆորմայով ենք ու գտնվում ենք հիմա կազարմայում ու ձեզ անցած սերիան ահա որ դուր եկավ ժողովրդ լիքը լավ կոմենտներ գրեցիք դրա համար ես բանակում եմ հիմա ու նայեք ձեզ ուզում եմ ծանոթացնեմ հա այս բանակի հետ ստեղ հենց հայտնվում ենք կարում ենք մեր շորը փոխենք այսինքն մեր հարուստի շորը հակնենք OS-ի Իստեղից կարող ենք վերցնենք օրինակ բրոնյա, եկեք հենց հիմա վերցնենք, բրոնյան լցվեց ու մեզ այս պահին մենակ կարելի է վերցնել M4 ու սենց մի հատ հետաքրքիր բան կա ժողովս այս AK-47-ը ոչ մեկին չի կարելի, այն որ եթե դիտի ձեռը տենան, քեզի վաբշե վերացնելու են այս բանից Ես բանակից հանելու են ռադանեն այսով արա արա այսով ամտել մեր տարածք վիդի ախպեր իս տերիտորի հել տերիտորիայից սրան ու վոլնացեն արա չգիտեմ բայց ինքը իրավունք չունի ստեղ գտնվելու սյո լավ ինքը թո փախնի ստու ճողս ինչ որ խախտում արա ու իրան հանել են հա այս մեր բանակից ու արա անդե ես ոնց որ թե շարք եմ տենում շարվել են հա մենք էլ այդան կարակ շարվենք քանի մեզը չեն հանել գնացինք ժողովս թափով գնում ենք նայեք ինչ լավ բան եմ քաշել այս քինը այս զենքը ու այս ավտոները ինձ թվում է ձեր դուրը սենց ավելի կգա քան սովորականով բայց այս պահին պիտի գանք ու կանգնենք ստրոյ էդի օրենքները տենց է էլի առանց հարցնել առանց բան պրոստա այսպես գալի կայնում է ստրոյի մեջ բայց չգիտեմ այս ինչ ստրոյ է հեսա կիմանանք ովշեմ այսպես ծիխարի հելնում ենք ու գնում ենք այս ստրոյից հա որտեվ էս ինչ որ ավտո դպրոցի ստրոյա հենց որ մենք այսպես ծի խարի ախպեր ջան մեր համար հելանք է ստրոյից մեկա ոչ լիդեր կար ոչ բան ու նայեք ժողովս ուզում եմ ձեզ ծանոթացնեմ այս բանակի հետ ճիշտ ասած ես է այդքան ծանոթ չեմ էսի կպպն-ը այսինքն գլխավոր մուտքը որտեղից բանզիտները երևի պիտի գան մեզ թալանեն մենք էս ավտոմատով պաշտպանվենք դաժե էս այսպես սկրիպտ եմ դրե ինձ ԱԽԿ-ով յանի հանը ձենքը կրակեց բան Ու էս էլ մեր ավտոները ճիշտ ամեն կարում ենք նստենք, բայց քշելու համար, եթե մեզ քշելու ստենան, հանելու են ու ասեն հաջողություն բանակից, հələ որ մենք առաջի ռանգ ենք, ես շուտով ժողս երևի կդառնամ երկրորդ ռանգ, ընդ է շատ դժվար բաներ պետք չի դրա համար անելու, ընդ է զենք պետք հանդես հավքես բան, ու նայեք ժողս էսի ավտոները ոնց որ թե ավելի բարձր ռանգերի համար են, թե հակառակը Հələ եկեք մարդ չկա, չէ՞, մի հատ նստենք, մեզի լավ զգանք, էլի, օրը իսկ կայֆն է, հələ։ Մի հատ խոդենք, ախպեր ջան։ Բայց որ տեսան, չէ՞, մեզ։ Всё, լավ, всё, всё, всё։ Հելանք։ Всё, մի հատ մի միլիմետր առաջ գնացինք, օրը հələ կրիշին ի՞նչ կա, ժողովս, նայեք, կրիշը բաց է։ Օպաս, օրը իսկ կայֆն է, դզեց այս մոդը։ Լավ, հիմա եկեք մի քիչ ուսումնասիրենք այս բանակը, ես երեք գիշերով մտա լիքը բան ուսումնասիրեցի, ստեղ գալի մատերիալներ ենք վերցնում, որը մեզ այս պահին այդքան է պետք չի, որտեվ մենք ունենք լիքը զենք անսահմանափակ, հա, ստեղից էլ ենք մատերիալ վերցնում, ոնց որ հասկացա, դե էսի մեր կազարմանա, որտեղից դուրս եկանք, որտեղ որ հայտնվում ենք, ու այսքան բանն եմ ես իմացել, հələ որ եկեք ձեր հետ միասին մի քիչ ուսումնասիրենք այս բանակը, այ այս էլ է ոնց որ մատերիալի տեղ Այսի դե բանզիտները գալի գողանում են, մենք պիտի չթողենք։ Ու պետքա նաև մենք պոստեր կանգնենք, այստեղի պոստերն է սենց է, էլի խոսքի էս պոստը կանգնում ես, ախպեր ջան, հենց մարդ է մոտենում, ասում ես գնա այն տերիտորիայից, թե չէ կկրակեմ, հետո ավտոմատը թանում ես դղ-դղ-դղ ու վսյո, այտենց բաներ, լավ, ծանոթ եմ էլի ոնց է, արա ինչքան մատերիալի տեղ կա, հələ։ Մեզ հենց նոր ստրոյ հայտարարեցին, արա լավա տեսա, մլաչի լեյտենանտ, ասում եմ մլաչի սաստավ ստրոյ եղեք, լավ, որ արդեն ասեցին, ուրեմն պիտի լինենք ինվ, հա, ինվով պիտի նայենք, մի վարկյան, գրենք ինվ, ու տենանք ինչքան մատերիալ ունենք, արդեն, օրա, 39 կիլոգրամ, վաճի, վաճի, ես աչքիս հասկացա, թե ես ինչ ստրոյ է, իրանք փորձում են մեզ ավտոքշել, գիտենք թե չէ, հա, Արա շատ է դզում, ժող լուրջ ասում, շատ է դզում այս ռոլիպլեյը, մանավանդ այս Mordor Roleplay սերվերում ահավոր ուժեղ է, ես նկատել եմ ռոլիպլեյը, պրոստը ստուգում են, հա, մեր գիտելիքները, որ իմանան մենք ոնց ենք քշելուց, արա, այ մարդ է մտե, դավայ, ծխի դրան։
Ժորժան մեզ չհասան, վերջացրեցին շատ լավ, հավես է չկար էս սրանց հարցերին պատասխանել։ Ասում է ձեր BDD-ի իմացությունը, այսինքն կանոնների այդ իմացությունը 7-10-ից։ Լավ, հիմա մեզ ասել էին, որ այս ստրոից հետո, ճիշտ էս պրավերկից հետո ոչ միտեղ չգնանք, երևի ինչ-որ կարևոր բան են մեզ ասելու։ Հիմա կիմանանք թե ինչ։ Օրա, այս ի՞նչ 25000 Հա, Էդվարդ Եղիազարյան 25000 տվեց, որին պրոմոկոդը գրեցին։ Ապրե շատ ախպերս, հենց նոր փող եկավ։ Շատ լավ վիդեոյի մեջ հայտնվեցիր ու հա, ինքը ասեց, ես միանգամից էտի ուղարկեց, ես հիշեցի, որ այսօր ռեֆերալների անունները չեմ կարդացել ախպեր, մի հատ արագի մեջ կարդամ։ Այս նոր գրողներից են Արտ Ստեփանյան, Դավ Սայադյան ու Ժորա Արմսթրոնգ, ոնց որ տենում եմ էլ նորից չկա, Մոսո Լինենին է, արդեն վիպլեցիցենար է, հա այս է, թազա մարդիկ, որ վիպլեցիցենար է, Ռոբերտ Թադևոսյան, Սերգեյ Մերքոլյան, Արմեն Սահակյան, բոլորիցս շատ շնորհակալություն, հիմա հասկանանք ստե ինչ է կատարվում, մեզ ասեցին էլի ստրոյ կանգնեք, ու հիմա կիմանանք թե ինչ են մեզնից ուզում։ Ուրեմն հիմա ասում եմ, մենք պիտի անենք մարշ բրասոկ, էդի ոնց որ թե այսքան պիտի վազենք, հա, արես վազցնում են մեզ եկած չեկած։ Չգիտես, խի ավտոբուսն եմ բերում, երևի ուրիշ տեղ պիտի գնանք, այդ մարշ բրասոկը անենք։ Վ ավտոբուս, վսյո, լցվանք, ախպեր, լցվանք, հիմա երևի գնալու ենք ինչ-որ տրինիրովչնի պլաշատկա, օրեսին շատ են հլնդե, ու ընդեղ ինչ-որ տրինիրովկա անենք, շատ լավ տզեց վաբշե։ Հետաքրքիր ա ժողս, եկանք էսի այրպորտ, չի հա, եկանք այրպորտ, կարողա պտի այրպորտով վազասնեն արամես։ Ժոգում եք ասեն ես այրպորտի մյուսերից վազեք մյուսերը։ Վսյո, ոնց որ թե հասանք տեղ, հա, ասումա դուրս եկեք, ոհ, վերջապես մեր հերթը հասավ, հիմա ստրո ենք կանգնում, օրա, բանդայ է հարցակվե, ժողս, էն են այկ գրումա, պրանիքնավենյա բանդինա վենվե, վսյո, ախպեր, բանդայ է հարցակվե, մեր բանակի վրա մենք ստե բան ենք անում, մարշ բրասոկ ենք անում, արա լավ չի էսի, ասում է, վազում ենք ամբողջ Վզլյոտնի պալասայով, սենց ֆռում ենք, գալիս ենք ստե ֆինիշը, ասում է ստե է, բայց ինքը չասեց ստարտ ախպեր, սաղ գնացին, դեպիլ են, լեն դեպիլին, նայ ուժը ուրա հասե, առանց ստարտ ասել մի անգամից գազ տվին, յա, յա, լավ էր արա, ասում է, ամենավերջինը հասավ, պոլկրուկ պտի վազի, այսինքն պիտի նենց անենք, որ հանկարծ վերջինը չհասնենք, որտեվ կաղա գիտենարը։ Նա ստարտ ժողս, հես ասում է, վնիմանյու մարշ ու թրնում ենք ստեից, դավայց է, կարվորը վերջինը չհասնենք։ Վնիմանյու մարշ, վսյո, հլը որ առաջին ենք, արա դավայ, վսյո, թրնել չի կարելի, ամենակարևորը, ես պատպալկովնիկն է, մեզ ավտոյով մեր հետևից գալու է, հետևի, շատ լավա ժողս, շատ լավա առաջի տեղում ենք, դե ինչ, հիմա պիտի այս ենց սաղ պալասայով վազենք, դուք հլը պատկերացրեք, հա չհաշված են, որ այսա կեսից ես մեր պերսանաժը հոգնելու է, բայց հլը որ մեր պազիթյաները չեն կցում, այստե մի քիչ կարելի այս ենց ուգլով գնալ, որ բան անենք, օպաս, վսյո, նայք, նայք, վապշը առաջ ընգա, ժողս, վապշը առաջ ընգա, արա ես սիչ առաջ ենք ընգի, արա դզեց, կայֆը տա ժող, ոչ մեկ չի կարմ է, ույո, արա այս շուստրիկ, այս շուստրի, արա, լսրան, վսյո, հոգնեց պերսանաժը, ժող, արդեն սենց պիտի քայլենք, ուրիշ ձև չկա, հեսա մի քիչ քայլենք, ես քայլելու վաղտ պետի որ բանա, հենա նայք սա հոգնել են, քայլում են, խի կայնեց, որ արա հարիվը առաջի տեղներ կայնեց, հո, ուր ես վազում, ապե, ես է վազել գիտեմ, վսյո, նայեք, սաղին պրոստը կցել ենք հետև, բայց ամենա աբիդնին գիտեք, որն է, տա առաջի տեղին ոչ մի պրիս չեն տալի, արա, գոնե մի հատ պրիս տայի, կախպեր, սենց սիրում վազում եմ առաջի տեղ, հոպ, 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 ուր ես վազում, ապերո, ուլներան, արա, չհասնես, հաղստուց, վսյո, այսենց լավ ուգլներով են գնում, որ մեզ ավգոն չանեն, արելավ էսի ճառաջ ենք ժող, սաղին կցել ենք հետև չոլերը, գիտեք ոնց որ ինչ լնի, ես կայլելը սովորական գնալն է, ես վազելն են այի, ոպ նիտրո է տալի, ես էլ եմ նիտրո տալի, գրնացինք, ես վախենում էի վերջինը չլնեի, բայց հենց ամենա առաջինը եկա, դզեց, արա, վսյո, ֆինիշ, ֆինիշը անցանք, ասում է ով առաջինը, արա պրեմիա են տալի, վսյո, գնաց լիսը, գնաց պոլկրուկ վազի, հիմա պտի իրան սպասենք, վապշե դզեց, ավտոբուսն է վերացավ, արա դե լավ էլի արա, ենց լիսի պատճառով սաղ։
Արա լավ գիժ են սրանք, արա։ Արա ասում ա բան, ընդե հարցնում ա ավտոբուս սպասենք, թե վազենք մինչև Լաս Վենտուրաս, մեր բազա, ստե մի քանի օքի ասում են վազենք մինչև Լաս Վենտուրաս, արա գիժ են սրանք, լուրջ եմ ասում։ Արա ավտո, կարանք նստենք ախպեր, որ նսվամի, արա լավ երկու տեղանոց էր էսի։ Ահա թազա ավտո, արի արի ախպեր, արի նստեմ, արի ցավը տանեմ, արի չարը տանեմ, ախպերս, վսյո արա ախպեր ջան, փրգիր մեզ։ Վայ, արա այս ի՞նչ փորձանք էր դո։ Հե, այս ի՞նչ ա կատարվում ժողս։ Ես բան չհասկացա։ Արա այս ի՞նչ ա կատարվում ախպեր։ Թռնում են կոտ, կոսմոս, գնա, ժողս, թռնում են կոսմոս, կայֆոտ։ Արա այս ի՞նչ էր ա կատարվում արա այս բանակում։ Իսկ հիմա մենք արդեն հայտնվել ենք ատմոսֆերայի սահմանին ու շուտով դուս կգանք տիեզերք։ Լավ ժողովս կատակ եմ անում, բայց չգիտեմ խիա սենց տեղի ունենում։ Կարո՞ղ այն մոդից է այս ավտոն, որ քաշել եմ։ Արա վիբիլի պատկին ուտի ադմինիստրատորը, սյո թքինք։ Արա իզնից էր ժողովս, իզնից էր արա, որ մոդեի քաշե։ Արա լավ մոդեի քաշե դրանից էր ժող։ Արա ջոգում եք, արա իսիչ բոցա։ Չգիտես խի մենք հայտնվել ենք Լաս Վենտուրասի հիվանդանոցում։ Իս ինչ ա, նիև զլիչ ա, ուբյոտ։ Ոյ չու։ Արա լավ, արա, ես ինչ էլեկտրիչս կիշի տոք էր, արա, խպեցիք տոքը տվեց, լեկեք միատ է, օպաս։ Ոխ կակ բոյլն է, շտով մինյասնով ուդարիլա տոքըմ, լավ, լավ, մեղկա, մեղկա եսի։ Շիտոք են ինչ-որ փչացած, հա ինչ էի ասում, որ ինձ տե տենան հաստատ բանակից կհեռացնեն ժողոս, նես որ եկեք ես հիմա խաղից դուս գամ, դե ինչ բոլորի շնորհակալություն նայելու համար, ինձ թվում ա հետարքիր սերիա ստացվեց, էլի լիքը սենց հետարքի սերիաներ կանենք բանակում, չենք մոռանում դնել լայքերը, բաժանորդագրվել ալիքին, բոլորին հաջողություն։